Բարև ձեզ։ Վերջին օրերին հանրային եւ մասնագիտական շրջանակներում կարծես նորից ակտիվացել են Ստամբուլյան կոնվենցիայի թեմայով քննարկումները։ Այս թեման առաջիկայում դատելով իրադարձությունների զարգացման ընթացքից հնարավոր է որ ավելի տաքանա, եթե նույնիսկ այս կոնվենցիայի վավերացումը ինչ-որ ժամանակով հետաձգվի եւ փորձարվի հիմնական վիճահարույց դրույթները կյանքի կոչել ընթացիկ օրենքներով։ Ինչպես գիտեք, կարծիքները երկու մասի են բաժանում, մի մասը գտնում է, որ Ստամբուլյան կոնվենցիայում ամեն ինչ նորմալ է, որևէ ռիսկ չկա եւ պետք չէ անհանգստանալ, մյուս մասը գտնում է, որ ոչ ռիսկեր կան եւ շատ վտանգավոր։ ADTV-ում քննարկում բանավեճ է, իմ հյուրերն են փաստաբան Արմինե Ֆանյանը եւ ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի իրավաբան Ստելլա Չանդիրյանը։ Բարև ձեզ։ Սկսենք ձեզնից, ինչ է ներկայացնում ըստ ձեզ Ստամբուլյան կոնվենցիան եւ ռիսկեր պարունակում է թե ոչ։ Շատ լավ, Ստամբուլյան կոնվենցիան Եվրոպայի խորհրդի կոնվենցիան է, որն առաջին համապարփակ կոնվենցիան է, որի նպատակը կանանց նկատմամբ բռնության եւ ընտանեկան բռնության դեմ պայքարն է։ Այն հիմնական մեկ սկզբունք ուղենիշը, որը կա ամբողջ կոնվենցիայում, դա հենց ընտանեկան բռնության եւ կանանց նկատմամբ բռնությունն ու դրա կանխարգելումն է։ Կոնվենցիան ունի ռիսկեր, որոնք որ վերաբերում են այն շահարկումներին, որոնք որ ես լսում եմ։ Հիմա կարող եմ անդրադառնալ այդ դիտարկումներին դրանց շրջանակներում պատասխանել։ Դուք գտնում եք, որ չունի։ Չունի ռիսկեր, ոչ։ Ինչ կասեք դուք։ Կոնվենցիան ռիսկեր պարունակում է նախ մեր Հայաստանի Հանրապետությունում ընդունված ընտանիք կոնցեպտի համատեքստում։ Կոնվենցիայի ազդման դաշտը չափազանց լայն է, այն իր մեջ պարունակում է նաև LGBT անձանց շահերի պաշտպանություն ընտանիք կոնցեպտի ներքո, ընտանեկան միավոր կոնցեպտի ներքո, որն ուղղակիորեն ամրագրված է կոնվենցիայով։ Դա անհերքելի փաստ է արդեն կարծում եմ, ընդդիմախոսները եւս արդեն հակափաստարկներ այդ առումով չունեն եւ մեր համենայն դեպս վերջին բոլոր բանավեճերում արդեն ընդունում են, որ այո, այս փաստաթուղթը նաև երաշխիքներ է լրացուցիչ նախատեսելու LGBT անձանց համար եւ այո ներկայումս արդեն այլ տարբերակ է առաջ քաշվում այն առումով որ խոսքը սխալ թարգմանության է վերաբերում, ոչ անկատար թարգմանության է վերաբերում, խոսքը ոչ թե ընտանեկան բռնության մասին է, այլ առհասարակ կենցաղային։ Սակայն դա էությունը չի փոխում, ասեմ ինչու, կենցաղային բռնություն հասկացությունը եւս կոնվենցիայում բացված է, որում հենց հստակ նշված է, ես կարող եմ նաեւ մեջբերում անել, որ դրա շրջանակներում ինչպես ընտանիքն է, այնպես էլ ընտանեկան միավորը, այնպես էլ զուգընկերները, այսինքն այն որ մենք փոխում ենք ընտանեկան բռնություն կոնցեպտը դարձնում ենք կենցաղային բռնություն, այն միևնույնն է իր շրջանակների մեջ ներառում է ընտանիք, ընտանեկան միավոր եւ զուգընկեր հասկացությունները, որոնք բնականաբար նույն բանը չեն։ Ստամբուլյան կոնվենցիան LGBT անձանց անշուշտ կարգավորումներ ունի, այս համատեքստում ինչ։ Նախ արձագանքեմ փոքր նախորդ դիտարկմանը, առհասարակ ուզում նշել, որ կոնվենցիան որևէ կերպ ընտանիք հասկացությունը չի բացատրում։ Ինչով է սա պայմանավորված, որ Եվրոպայի խորհրդի, ես սկզբում էլ նշեցի, կոնվենցիան Եվրոպայի խորհրդի կոնվենցիան է եւ այն մշակվել է Եվրոպայի խորհրդի անդամ պետությունների համաձայնությամբ, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետության։ Եվ ընտանիք կոնցեպտը տարբեր երկրներում 47 անդամ պետություններում ունի հստակ իր ձևակերպումը, ինչպես մեր համառությամբ, այնպես էլ տարբեր երկրների։ Եվ ընտանիք հասկացությանը որևէ կերպ կոնվենցիան չի անդրադառնում, ինչ վերաբերում է LGBT անձանց իրավունքների պաշտպանությանը կոնվենցիայի համատեքստում, ապա կարող ենք նշել, որ խտրականության բացառման կոնտեքստում է դիտարկվում միայն LGBT անձանց իրավունքների պաշտպանությունը, այսինքն երբ կոնվենցիայի բացատրական զեկույցը նշում է 53-րդ կետում, որը վերաբերում է ապաստարանային ծառայություններին, նշում է, որ այդ անձինք եւս ինչպես նաեւ միգրանտ անձինք, ինչպես նաեւ միավոր ապրող անձինք, կանայք, գնչուները եւ տարբեր այլ խմբերի ներկայացուցիչներ, հաշմանդամություն ունեցող անձինք, նրանք չպետք է ենթարկվեն խտրական վերաբերմունքի ծառայություններ ստանալիս։ Այս կոնցեպտով նշում հողում կատարվում է նաև LGBT անձանց։ Բացատրական զեկույցը կոնվենցիայի 53 հոդվածը հենց այդ մասին է։ Խոսքը վերաբերում է հենց 53-րդ հոդվածին բացատրական զեկույցի, որում մեկնաբանվում է, թե ովքեր են զոհեր կոնվենցիայի իմաստով եւ նշված է, որ այո, խտրականություն չպետք է դրսևորվի այդ խմբերին, այդ սոցիալական խմբերին համապատասխան լրացուցիչ երաշխիքներ տրամադրելիս։
Շատ ճիշտ նկատեց մեր բանախոսը, որ ընտանիք հասկացությունը կոնվենցիան չի սահմանում, հաշվի առնելով տարբեր պետություններում ներպետական օրենսդրությամբ ընտանիք հասկացությանը տրված եզրույթները, բայց չի սահմանում նաև թե ինչ բան է ընտանեկան միավոր։ Եթե մենք ելնենք այն կանխավարկածից, որ այո, ընտանիք հասկացությունը մեկնաբանվում է ներպետական օրենսդրությամբ, ոչ կոնվենցիան է տալիս ընտանեկան միավորի հասկացությունը, ոչ էլ մեր ներպետական օրենսդրությունը։ Եթե կոնվենցիայի բացատրական զեկույցում, նաև կոնվենցիայում նշում կա այն մասին, որ զուգընկերները պետությունը կարող է համարել այն հասկացության ներքո, որով որ տվյալ պետությունը զուգընկեր հասկացությունները մեկնաբանում է, ապա ընտանեկան միավորին առհասարակ չի անդրադառնում, այսինքն այս դաշտը ստացվում է այնքան բաց, որ մենք հենց այդ հասկացության ներքո կարող ենք տեղավորել միայն այդ շրջանակի անձանց։ Ինչ վերաբերում է խտրականության բացառման իմաստով LGBT անձանց շահերի լրացուցիչ երաշխիքների նախատեսմանը, մեզ համար վտանգը զուտ ընտանեկան միավոր կոնցեպտի ներքո այդ սոցիալական խմբերի ներառումն է։ Մենք որևէ մեկը չի պնդում, որ այդ անձինք իրավական պաշտպանության հնարավորությունից պետք է զրկված լինեն։ Ավելին, բազմիցս ասել եմ, որ մեր սահմանադրությունը խտրականության արգելքի մասին դրույթ ունի։ Մեր կողմից վավերացված Եվրոպական կոնվենցիան խտրականության արգելքի մասին, բացարձակ արգելքի մասին դրույթ ունի, որը բնականաբար պետությունը վավերացրել է եւ նման պարտականություններ ունի։ Մեզ համար մտահոգիչը զուտ այդ հասկացության ներքո այդ անձանց ներառնելն է, որտեղ իրենք այլ հասկացության ներքո կոնվենցիայի ուղղակի չեն տեղավորվում։ Եթե ընտանիքի ներքո չեն տեղավորվում, որտեղ մեր սահմանադրությամբ դա կնոջ եւ տղամարդու միասնությունն է։ Եթե զուգընկեր հասկացության ներքո չեն տեղավորվում, որտեղ պետությունը կարող է մեկնաբանել զուգընկեր, ապա ընտանեկան միավորի ներքո են միայն այդ կանանց ներքո չեն տեղավորվում, ճիշտ է, չենք կարող տեղավորել, եկեք օբյեկտիվորեն, այսինքն այդ անձինք մնում են միայն այդ դաշտում, ինչը մեզ համար վտանգավոր իրավական անկյուն է հետագայում արդեն ձեռնամուխ լինել այնպիսի կոնվենցիաների վավերացմանը, որոնք արդեն աստիճանաբար կբերեն այդ անձանց ամուսնությունների օրինականացման, երեխաների որդեգրման հնարավորության։ Մեզ համար վտանգները հենց պարունակում են այդ մտավախությունները։ Տեսնում եք այդպիսի վտանգներ։ Չեմ տեսնում, քանի որ նախ առաջինը որևէ կերպ չեմ կապում կոնվենցիայի վավերացումը հետագայում այլ իրավական կարգավորումների հետ, որը կբերի նույն սեռի անձանց ամուսնությունների օրինականացմանը կամ երեխաների որդեգրմանը։ Բազմաթիվ են դեպքերը, որ գիտենք, որ կոնվենցիան 47 պետություններից 34-ը վավերացրել են, որևէ մի պետություն, որը որ վավերացրել է հետագայում պարտավորություն չի ստանձնել օրինականացնել նույնասեռ անձանց հարաբերությունները կամ երեխաների որդեգրումը, օրինակներ են Իտալիան, Սերբիան, Վրաստանը, որևէ կերպ իրենց օրենսդրությունում չի փոխվել ընտանիք կոնցեպտը, ամուսնության կոնցեպտը, որդեգրման համակարգերը եւ այլն։ Ես որևէ խնդիր եւ վտանգ այս մասով կոնվենցիայի վավերացմամբ ու հետագա քայլերում չեմ տեսնում, որ դա պետք է բերի ինչ որ կերպ նույնասեռ անձանց ամուսնության օրինականացմանը կամ երեխաների որդեգրմանը։ Դե տեսեք, որ խմբերին ու ենթախմբերին է պաշտպանում բռնությունից Ստամբուլյան կոնվենցիան, երկու խումբ կանայք եւ տղամարդիկ, կանայք եւ երեխաները, հա, եւ 4 ենթախումբ՝ ընտանիք, ներկա եւ նախկին ամուսիններ, ընտանեկան միավորներ եւ զուգընկերներ։ Մեզ համար այս առաջին երկուսը հասկանալի են, հա, ընտանիք, ներկա եւ նախկին ամուսիններ, չենք հասկանում ինչ է նշանակում ընտանեկան միավորներ եւ այստեղ կա այդ մտավախությունը, որ սրատակ է թաքնված եւ նաեւ զուգընկերներ։ Տեսեք, անձինք կարող են ապրել, ունենալ համատեղ կենցաղ, չունենալ որևէ փաստաթղթով ամրագրված որպես ամուսնություն, որպես այդպիսին, այսինքն ուղղակի համատեղ կենցաղ վարեն։ Այս դեպքում կարող են ունենալ երեխաներ, կարող են չունենալ երեխաներ, դա էական փաստ չէ, բայց նրանք համարվում են, այսպես ասած, ինչ-որ ընտանեկան միավորի ներսում են ապրում։ Ճիշտ է, դա օրենքի կարգով այդ քգ մարմիններում գրանցված ամուսնություն չի, բայց անձինք ինչ-որ ընտանիքի ներսում են ապրում, այսինքն ինչ-որ ընտանեկան միավորի ներսում են ապրում։ Ինչ վերաբերում է զուգընկերներին, զուգընկերային հարաբերություններն այն հարաբերություններն են, որոնք որ էլի որևէ կերպ ֆորմալ փաստաթղթավորված չեն։ Օրինակ, հայկական շատ տիպիկ նշանված կարգավիճակը անձանց։
Անձինք որպես կանոն միասին չեն ապրում հայկական իրականության մեջ եւ նշանված են, բայց ունեն որոշակի հարաբերություններ եւ այդ հարաբերությունների ընթացքում կարող է լինել բռնություն, որը որ ընտանեկան բռնության կոնցեպտի մեջ տեղավորվի եւ ֆիզիկական, եւ տնտեսական, եւ սեռական, եւ հոգեբանական։ Եվ այդ անձինք, եթե մենք չենք ներառում զուգընկերները կոնցեպտի մեջ ընտանեկան բռնության, ստացվում է, որ մի խումբ անձինք դուրս են մնում իրավական պաշտպանության հնարավորություններից, որովհետեւ ընտանեկան բռնություն հասկացությունը չի տեղավորվի իրենց նկատմամբ կիրառված բռնության դեպքում։ Համաձայն եք այս անշար անմեղ մեկնաբանությունների հետ։ Համաձայն չեմ, ես շատ ուրախ եմ, որ նման լավատեսորեն եք մեկնաբանում կոնվենցիան, ու լավատեսորեն իհարկե ձեր տեսանկյունից, այո, ձեր ասածը չի բացառում այդ հասկացությունների ներքո ներառելը, իհարկե մեկ շատ կարևոր դիտարկում, դուք այդ հասկացությունները մեկնաբանում եք տրամաբանորեն, ոչ կոնվենցիան է նման մեկնաբանություն տալիս, ոչ էլ բացատրական զեկույցը ցավոք։ Այ եթե կոնվենցիան կամ բացատրական զեկույցը ձեր ասած սահմաններում այդ հասկացությունները բացեր, որևէ մեկից մոտ այս մտավախությունը կամ այս տագնապը չի լինի, բայց կոնվենցիան ձեր ասած սահմաններում չի մեկնաբանում այդ եզրույթները։ Այո, ստացվում է, որ իմ ասածը չի բացառում այդ հասկացության ներքո ներառելը։ Կա որևէ դրույթ, որով բացառվում է իմ ասածը։ Դրույթ, որը բացառվում է, որ ընտանեկան միավորի ներսում կարող է նաև նույն սեռի անձինք տեղավորվել։ Այո։ Չէ, չկա, բայց ես մի հատ հարց տամ։ Ձեր ընկալմամբ եթե նույն սեռի անձինք ապրում են եւ բռնություն է կիրառվում, այս դեպքում պետությունը որևէ մեխանիզմ չպետք է ունենա պայքարել։ Բոլորովին նման բան ես չեմ ասում, մեր քրեական օրենսգիրքը ցանկացած տեսակի բռնությունից, ցանկացած անձի, այդ թվում նաև քաղաքացիություն չունեցող Հայաստանի Հանրապետության պետության տարածքում կատարված պաշտպանում է։ Բացի ընտանեկան բռնությունը ցավոք մեր քրեական օրենսգրքում մեզ համար հիմա ասեմ։ Նույն հաջողությամբ, եթե ամուսինը կնոջ նկատմամբ նախկինում բռնություն է գործադրել, մինչև ընտանեկան բռնության մասին օրենքի ընդունումը, ինչպես ենք պատժել այդ մարդկանց։ Որոշ դեպքերում չենք պատժել։ Այն բոլոր դեպքերում, երբ որ պատժել ենք։ Այն բոլոր դեպքերում, երբ պատժել ենք, պետությունը արձանագրել է, որ տեղի է ունեցել քրեական օրենսգրքի X հոդվածի խախտում եւ դրան չի տվել որակում, որ դա ընտանեկան բռնության է։ Հենց ինչով է կարևոր նաեւ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացումը, որ պետությունը քրեականացնելու է ընտանեկան բռնությունը։ Այսինքն երկու մասնավոր անձանց միջև տեղի ունեցած ծեծը չի նույնականացվելու ընտանիքի ներսում տեղի ունեցած ծեծի հետ։ Պետությունը հստակ ցույց է տալու, որ այս դեպքում, որտեղ կար ընտանեկան բռնություն, այս դեպքում ծեծը դա առավել վտանգավոր հանցագործություն է, որովհետև դա բերում է եւ տուժողի համար շատ ավելի ցավալի հետևանքների, որովհետև նա ստանում է այդ բռնությունը այն մարդուց, ում նկատմամբ ինքը վստահություն ունի եւ որևէ էմոցիոնալ կապ, եւ ցույց է տալիս, որ սա զրո հանդուրժողականություն պետք է լինի ընտանեկան բռնության դեպքում։ Իսկ սովորական ծեծ հանցագազմը, որը որ կա քրեական օրենսգրքում, դա կարող է դիտարկվել նաև այլ սովորական մասնավոր դեպքերում։ Այսինքն տարանջատումը մեր ներպետական օրենսդրությամբ ընտանեկան բռնության որպես հանցագործության եւ ուղակի ծեծի ֆիզիկական բռնության չունենք մենք այդ տարանջատումը։ Այս առումով կոնվենցիան շատ կարևոր երաշխիք է տրամադրում անձանց։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության առջև բոլորը հավասար են եւ հավասարապես պաշտպանվում են օրենքով։ Սա սահմանադրական դրույթ է։ Բացի այդ, ինչն է մեզ խանգարում քրեական օրենսգրքում այդ դրույթների նախատեսումը, այդ արարքների քրեականացումը առանց որևէ կոնվենցիայի վավերացման։ Որևէ խոչընդոտ չունենք։ Պետք է պատասխանենք հարցին խանգարում։ Ինչ որ մի պահից մենք շեղվեցինք։ Կարծեմ ձեր խոսքում էր այսպեսի միտք հնչեց, որ եթե նույն սեռն ունեցող անձանց այսպես միասին ապրում են եւ բռնություն է տեղի ունեցել, պետք է այդ անձը բռնությունից պաշտպանվելու մեխանիզմներ ունենա, թե չէ։ Հա, մոտավորապես էս ճիշտ նկարագրեց, դուք այդպեսի հարց առաջադրեցիք։ Այսինքն ես կարող եմ ենթադրել, որ Ստամբուլյան կոնվենցիայի պաշտպանությունից կօգտվի նույնասեռ զույգը, եթե նրանցից մեկը մյուսի նկատմամբ բռնություն կիրառի, իսկ սա նշանակում է, որ կոնվենցիան հնարավորություն է ստեղծում նույնասեռ զույգի համատեղ կյանքի, չգիտեմ, դա չեմ կարող ոչ թե կոնվենցիան ստեղծում է հնարավորություն, որ ի հայտ գան նույնասեռ անձինք, ովքեր միասին կապրեն, այլ կոնվենցիայի շրջանակը տարածում է բոլոր անձանց նկատմամբ, ովքեր որ ինչպես որ սահմանադրությամբ ամրագրված մեր դրույթները, որ խտրականության արգելք կա անկախ սեռից, այսինքն յուրաքանչյուր դեպքում սահմանադրությունը նախատեսում է, որ երկու նույն սեռի անձինք կարող են կոնվենցիան չի նախատեսում երկու նույն սեռի անձինք, ես ասում եմ այդ նույն սեռի անձանցից մեկի նկատմամբ բռնությունը կանխարգելելու կամ
պայքարելու մեխանիզմներ է ստեղծում, այսինքն ենթադրաբար նախատեսում է, ես ասում եմ, որ եթե ենթադրենք, որ նույնիսկ նույն սեռի անձանց մասին է խոսքը, իմ ասածը դրան էր վերաբերում, նույնիսկ այդ դեպքում, ինչպես ցանկացած այլ դեպքում, որ հանցագործությունն է տեղի ունենում եւ պետությունը պետք է համապատասխան արձագանք տա այդ հանցագործությանը, այս դեպքում եւս այդպեսին կլինի։ Ասածը չէր վերաբերում նրան, որ կոնվենցիան հիմք է նախապատրաստում, որ նույն սեռի անձինք որոշեն միասին ապրել։ Լավ, չի ստեղծում։ Այս համատեքստում շատ հետաքրքիր հարց է առաջանում։ Դուք ասում եք, այդ անձինք հնարավորություն չեն ունենա օգտվել կոնվենցիայի դրույթներից։ Չէ, ասում են հնարավորություն կունենա։ Չէ, եթե մենք չնախատեսենք իրենց համար իրավական պաշտպանության անկյուն, կոնվենցիայով ճիշտ է, եթե ներառված չլինեն, ինչպես պետք է պաշտպանվեն այդ անձինք, եթե համատեղ ապրելու ընթացքում մեկը մյուսի նկատմամբ բռնություն գործադրի։ Չէ, ես ասում եմ առաջինը, որ կոնվենցիան չի նախապատրաստում։ Այդ հասկանալի է, եւ երկրորդը, եթե ձեր ասած տարբերակով ընկալենք, որ նույն սեռի անձինք կապրեն որևէ ինչ որ միջավայրում եւ նույն կենցաղը կունենան, ինչի արդյունքում մեկն էլ մյուսի նկատմամբ բռնություն կընկիրառի, ինչպես կոնվենցիան, այնպես է մնացած միջազգային փաստաթղթերը ենթադրում են, որ առանց խտրականության պետք է պաշտպանեն անձին։ Ես այդքանն էի ասում։ Շատ լավ, քրեական օրենսգիրքը, երբ որ սահմանում է, որ առողջությանը ծանր, միջին ծանրության վնաս պատճառելը, անձին հոգեկան, ֆիզիկական ցավ պատճառելը, ծեծը թեկուզ կամ մարդու դեմ ուղղված ցանկացած հանցագործության համար քրեական պատասխանատվություն սահմանելիս որևէ խտրականություն չի դրսևորում ոչ սեռական կողմնորոշմամբ պայմանավորված, ոչ էլ որևէ այլ սոցիալական խմբի պատկանելու հետ կապված հանգամանքով։ Ինչու է պետք այդ անձանց պարտադիր ընտանեկան բռնության իրավակարգավորումների ներքո իրավական պաշտպանության մեխանիզմներ տալ։ Այ ես դա չեմ հասկանում։ Անկեղծ ինձ համար ընկալելի չէ հենց դա։ Լավ, ուզում ենք այդ անձանց համար պաշտպանության մեխանիզմներ ունենալ, գործող օրենսդրությունը ունի, նորից եմ ասում, անկախ սեռից, ռասայից, մաշկի գույնից, ցանկացած տեսակի խտրականություն բացառվում է Հայաստանի Հանրապետությունում, արդեն մեր օրենսդրությունն այդ հնարավորությունը տալիս է։ Եվ քրեական օրենսգրքի դրույթներով պաշտպանված են այն բոլոր հասարակական հարաբերությունները, որոնք խախտվում են այս կամ այն անձի հակաիրավական գործողությունների արդյունքում։ Ինչու պետք է այդ նույնասեռ զույգերին, անգամ եթե իրենք համատեղ ապրում են քավլիցի, միմյանց նկատմամբ բռնություն կլինի, քրեական օրենսգիրքը համապատասխան դրույթներ ունի, պատժենք։ Այդպիսի դեպքեր էլի ունենք։ Ներկայումս էլ պաշտպանություն ենք իրականացնում, իրավական օգնություն նույնպես։ Ինձ հետաքրքիր է ինչու է պետք այդ անձանց պարտադիր ընտանիք կոնցեպտի ներքո բերել եւ լրացուցիչ պաշտպանության երաշխիքներ տալ։ Ինչու։ Հիմա նախ առաջինը ընտանիք կոնցեպտը, ինչպես ամենասկզբում նշեցիք, ընտանիք կոնցեպտի հետ չենք խառնում որևէ հարաբերություն։ Ընտանեկան միավոր։ Ոչ էլ ընտանեկան միավոր, մի քիչ սկզբից կամ դուք ամենասկզբում նշեցիք, որ շատերն ասում են, որ թարգմանության խնդիր է եղել եւ թյուրընկալումը տեղից է գալիս։ Փոքր անդրադարձ domestic violence-ը բնականաբար ոչ ընտանիքն է, ոչ ընտանեկան միավորն է։ Domestic violence եթե թարգմանում եք, ինքը տնային, կենցաղային համանման թարգմանություն ունի։ Այսինքն իմաստն նրանում է, որ նույն կենցաղային միջավայրում տեղի ունեցող հանցագործություն է սա։ Եթե քննարկենք ձեր ասած իրավիճակը, որ անձինք քրեական օրենսգիրքը պաշտպանում են, նախ առաջինը կոնվենցիան ունի մի շարք հոդվածներ, որոնք որ քրեականացված են, որոնք ասում են, որ բռնություն է ընտանեկան, բայց մեր քրեական օրենսգրքում դրանք քրեականացված չեն։ Սկսած սեռական օրգանների խեղումից, կնոջը հարկադրելու աբորտ կատարելուն եւ համանման բավականին այլ հոդվածներ։ Այսինքն արդեն ինքը մի հատ ավել մեխանիզմ է, որ պետություն դու չունես այս դրույթները որպես հանցակազմ եւ պետք է քրեականացնես։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչի համար է պետք, եթե նույնիսկ նույն սեռի անձանց միջև տեղի ունենա բռնություն ընտանեկան եւ կոնվենցիան տարածվի նրանց վրա, պատասխանը մեկն է, քանի որ պատասխանատվության միջոցը պետք է լինի իրավաչափ, այսինքն եթե ընտանեկան բռնություն է կիրառվում, իսկ ընտանեկան բռնությունը հասկանում ենք, որ մտերիմ հարաբերությունների մեջ գտնվող անձանց միջև ուժի եւ վերահսկողության ցիկլի պարբերաբար կրկնությունն է, նշանակում է պետության արձագանքն էլ դրան պետք է լինի համապատասխան, այսինքն պատասխանատվության միջոցը պետք է լինի ոչ թե ուղղակի ծեծի հոդվածով, ինչպես կլիներ մասնավոր այլ դեպքում, այլ ընտանեկան բռնության արդյունքում ծեծ։ Այսինքն այնուամենայնիվ եկանք։ Չէ, ես ասացի ձեր դիտարկմամբ, եկանք այն սկզբնակետին, որ այնուամենայնիվ այդ խմբի, այդ սոցիալական խմբի, այսպես կոչեմ,
այդ սոցիալական խմբին անհրաժեշտ են լրացուցիչ իրավական պաշտպանության մեխանիզմներ, բայց դա հնարավոր է այդ անձանց համար ապահովել միայն այն դեպքում, եթե նրանք տեղավորվում են ընտանեկան բռնության համատեքստում։ Չեկանք դրան, եկանք նրան, որ պետության կողմից պետք է հստակ պատասխան, թե ինչ է ընտանեկան բռնությունը։ Ընտանեկան բռնությունը հանցակազմ է, հանցագործություն է, ինչպես որ կան ինչպես կնասպանությունը ֆեմիցիդը, որ մենք չունենք, որ այլևս այդպիսին հանցակազմ, ունենք սպանություն ուղղակի, չունենք կնասպանություն։ Այլ համանման տարբերակով ընտանեկան բռնությունը եւս հանցակազմ է, եւ եթե ընտանեկան բռնության կա ենթարկվի անկախ նրանից, ինչ սեռական պատկանելության, գենդերային ինքնության, տարիքի, սոցիալ-մշակութային, քաղաքական դրության մեջ գտնվող անձը, ապա այո, պետությունը պետք է պաշտպանի այդ անձը։ Լավ, եւս մեկ հարց, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը նոր նախագիծ է տրել շրջանառության մեջ, որով առաջարկում է փոփոխություններ եւ լրացումներ կատարել ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքում։ Այս նախագիծը արդյոք ըստ ձեզ ուղղված է ընտանիք ինստիտուտի դեմ, ես մեկ-երկու բան մեջ բերեմ։ Նախարարությունը առաջարկում է ընտանիքի անդամներ հասկացության մեջ ներառել նաեւ զուգընկերը, որի տակ նախարարությունը հասկանում է միևնույն անձի դեմ մտերիմ, այդ թվում ինտիմ հարաբերությունների մեջ գտնվող անձ։ Եվ նախարարությունը առաջարկել է ապաստարանների հիմնադրման իրավունքը վերապահել նաև առևտրային կազմակերպություններին։ Ոչ առևտրային կազմակերպություններին։ Նախագծի մեջ գրված է ոչ առևտրային կազմակերպություններ։ Ես ինքս հանդիպել եմ այդ հայտարարությանը, որ առևտրային կազմակերպություններին է վերաբերում, բայց նախագծի մեջ ոչ առևտրային կազմակերպություններն են նշված։ Գուցե ամենասկզբում է եղել առևտրային լրամշակվել է եւ վերջնական տարբերակում է ոչ առևտրային։ Իսկ առաջին մասի հետ կապված, որ ընտանիքի անդամներ հասկացության մեջ ներառվել է նաև զուգընկերը։ Էլի ոչ թե ընտանիքի անդամներ, այլ նորից այս նույն սահմանմամբ, ինչպես որ կոնվենցիան է նշում, որ ընտանեկան բռնությունը ընտանիքի միավորի զուգընկերների միջև տեղի ունեցած հոգեբանական, ֆիզիկական, սեռական եւ տնտեսական հանցագործություններն նույն տրամաբանությամբ նաեւ ներառվել են զուգընկերները այդ կոնտեքստով իմ ասած նույն նշանացի կամ ընկերուի հարաբերությունների տրամաբանությամբ։ Ես այդպես եմ ընկալում։ Դուք Ես կարող եմ հետեւյալ գնահատականը տալ այդ օրենսդրական փոփոխության նախաձեռնողների գործողություններին, արդեն օրենսդրական փոփոխությունների շղթան սկսվել է դեռևս Ստամբուլյան կոնվենցիան չվավերացնելու պայմաններում։ Բնականաբար այդ հասկացությունը կրկին իր սահմանները չունեցող կոնկրետ սոցիալական խմբերի ցանկը հստակ այդ սահմանումը զուգընկեր ասվածը չի տալիս։ Նշանակում է այդ զուգընկեր եզրույթի ներքո կրկին իմ կողմից նշված սոցիալական խումբը մտնում է։ Այսինքն ստացվում է, որ կոնվենցիան վավերացնելու պայմաններում, երբ որ մենք հետագայում կոնվենցիան վավերացնենք, LGBT անձինք արդեն տեսեք ստացվում է, որ մեր ներպետական օրենսդրությունը զուգընկեր հասկացությանը բնորոշում տվեց, ճիշտ է, ասեց, որ համատեղ կենցաղ եւ այլն։ Ստացվում է, որ կոնվենցիան վավերացնելու պայմաններում արդեն զուգընկեր հասկացության ներքո են LGBT-ները մտնելու։ Մենք արդեն այդ հնարավորությունը գործող օրենսդրությամբ արդեն ստեղծում ենք համապատասխան նախաձեռնության արդյունքում։ Կարող եմ մի բան ասել, սա մենք արդեն Պանդորայի արկղը բացում ենք եւ շղթայական ռեակցիայով ներպետական օրենսդրության փոփոխության շատ դինամիկ շղթայական մի հատ ռեակցիա է սկսվել։ Այն ռիսկերը, այն դրույթները, այն բոլոր ռիսկերը, որոնք որ մենք կանխատեսում ենք, արդեն դեռևս կոնվենցիան չվավերացնելու պայմաններում այդ ռիսկերը սկսել են առերևույթ, ուրեմն երևալ մեր հասարակյանքի կոչվել հասարակության լայն շրջանակներում եւ սրանով պայմանավորված արդեն շատ լուրջ մտավախություն կա մեր ապագային վերաբերող կանխատեսումներին։ Ընտանեկան բռնության մասին կարճ ասեմ, օրենքի անվանումը շատ երկար է, ընտանեկան բռնության մասին օրենքը ինչ ընդունել է, մենք մտավախություններ էինք կրկին արտահայտում, որ հետագայում ավելի լուրջ երաշխիքներ նախատեսող օրենքների նախագծեր ենք ունենալու։ Արդեն դինամիկ քայլերը տեսնում ենք Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման հարց կա օրակարգում, հետագայում արդեն երեխաների որդեգրման մասին փաստորեն ես անգամ տեղեկություն չունեի, պարոն Զորաբյանի հարցազրույցը լսելուց հետո նույնիսկ տեղեկացա, որ որդեգրման, երեխաների որդեգրմանը վերաբերող կոնվենցիա ենք ստորագրել, որը չենք վավերացրել, որում հնարավորություն է նախատեսում նույնասեռ զույգերին երեխա որդեգրել։ Եվ շղթայական արդեն հետագայում այս օրը հիշեք, Ստամբուլյան կոնվենցիան վավերացնելու պայմաններում արդեն շղթայական ռեակցիայով մենք գալու ենք մի օր նրան, որ արդեն օրակարգում լինելու է այդ կոնվենցիայի վավերացումը։ Սա մեզ համար
Ես շատ կցանկանայի, որպեսզի մեր կանխատեսումները մնան օդում, իսկապես մնան մտավախությունների դաշտում, բայց երկրում տեղի ունեցող պրոցեսները օրենսդրական մակարդակով արդեն երիվ հակառակի մասին են հիշում։ Համեցեք արձագանքեք։ Իրականում ճիշտ հակառակ զգացողությունն է ինձ մոտ առաջանում օրենսդրական փոփոխությունների արդյունքում, որովհետև զգացողությունը, որ պետությունը որոշել է հանձնառնել պատասխանատվություն Հայաստանի Հանրապետությունում ապրող յուրաքանչյուր քաղաքացու իրավունքների պաշտպանության համար։ Ու ընտանեկան բռնության օրենքի փոփոխությունները ես շատ ուրախ եմ, որ այդ փոփոխությունները տեղի են ունենում, բավականին լավ փոփոխություններ կա նախագծում, չնայած նախագիծը դեռ կարծում եմ էլի կարիք կա փոփոխելու, իսկ ինչ վերաբերում է Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը, կարծում եմ սա ոչ թե հետընթաց քայլ է լինելու, այլ ճիշտ հակառակը առաջընթաց մեկ քայլ է լինելու, որ կանանց նկատմամբ բռնության եւ ընտանեկան բռնության վերաբերյալ պետության ու հասարակության դիրքորոշումը փոփոխվի ու գուցե նաև հանգեցնի դրա նվազեցմանը։ Մեկ հարցելու, ճիշտ է տեղեկություններն այն մասին, որ կոնվենցիայի վավերացումը պարտադրում է նաև որևէ երկրի ապաստան տալ բոլոր նրանց, ովքեր բռնության զոհ կներկայանան եւ կդիմեն տվյալ երկրին, դիցուք տարբեր երկրներից, որտեղ փոքրամասնությունները հալածվում են եւ երկիրը, որ վավերացրել է, պարտավոր է նրանց ընդունել եւ ապաստան տալ։ Այո, կոնվենցիան նման դրույթ պարունակում է։ Ես անգամ կարող եմ հրապարակել այդ դրույթը գենդերային հիմքով ապաստան տալու հայցերը կոնվենցիայի 60-րդ հոդվածին վերաբերող բացատրական զեկույցի 313-րդ կետն է, որում սահմանվում է, որ անգամ գեյերը, լեսբուհիները, բիսեքսուալները, տրանսգենդերները, ովքեր նույնպես հանդիսանում են գենդերային դերակատարության հիմքով հետապնդումների եւ բռնության զոհ, անվերապահորեն ապաստանի իրավունք են ստանալու։ Այսինքն կոնվենցիայի դրույթները վերաբերում են բոլոր անձանց, ովքեր եթե ենթարկվեն ընտանեկան բռնության, այստեղ Չէ, խոսքը այն անձանց մասին է, ովքեր այլ երկրում քաղաքացի են, ենթարկվել են բռնության, այդ թվում նաև LGBT համայնքի անձին, եւ եթե դու վավերացրել ես այդ կոնվենցիան եւ նա դիմում է քեզ որպես երկիր ապաստան տալու, դու պարտավոր ես դու ապաստան ես տալիս իրեն որպես LGBT անձ քո երկրում, LGBT անձ, ով ենթարկվել է որպես փոքրամասնություն իր երկրում այլ պետությունում ենթարկվել է, եթե անձը ենթարկվել է ընտանեկան բռնության, այդ դեպքում ապաստանների հարցը կոնվենցիան կարգավորում է, եթե անձը ենթարկվել է բռնության այլ հիմքով, որը որ ընտանեկան բռնության հիմքով, եթե ընտանեկան բռնության հիմքով է ենթարկվել, մենք պարտավոր ենք իրեն ապաստան։ Պարտավորություն չի նախատեսում, որ դա ասենց շատ մեղմ գրված դրույթ է, դա ինչպես որ կոնվենցիայում գրված մի շարք դրույթներ, այսինքն 4 պարտականության պետության համար չի նախատեսում դա։ Լավ, փորձենք ամփոփել, ինչ ունեք ասելու որպես եզրափակիչ խոսք եւ հասարակության եւ մասնագետներին եւ այն անձանց, ովքեր մասնակից են լինելու կամ չլինելու այս կոնվենցիայի վավերացմանը։ Համեցեք։ Ինձ համար մտահոգիչ դրույթներ կան կոնվենցիայում, որոնց մեկի մասին թերևս այստեղ ընդհանրապես խոսվեց, կան նաև մտահոգություն հարուցող նաև այլ դրույթներ, մասնավորապես դպրոցներում համապատասխան ծավալի նյութերի դասավանդումը, գենդերային կարծրատիպերից զերծ, ուրեմն հասարակություն կրթելու պարտականություն է սահմանում մեզ համար, ես մի կոչ կանեմ, սթափության կոչ կանեմ, որպեսզի այս կոնվենցիան վավերացնելուց առաջ մեր պետությունը մի քանի անգամ մտածի, որտեղ այստեղ ոչ միայն որոշակի պարտականություններ ստանձնելու եւ որոշակի իրավունքների պաշտպանությունը ստանձնելու հանձնառության խնդիր է, այլ նաեւ մի շարք այլ արժեքներ են խաղաքարտերին դրված, կարծում եմ, որոնց դեմ այս ձևով, այս ձևաչափով ոտնձգել ուղղակի անթույլատրելի է։ Շնորհակալություն։ Փոքր անդրադարձ կատարեմ կրթական ոլորտին վերաբերող եւ ամփոփեմ, կոնվենցիան նշում է, որ պետությունները ըստ անհրաժեշտության պետք է վերացնեն այն բոլոր կարծրատիպերը, սովորույթները, գործողությունները, որոնք որ հիմնված են կանանց ստորադասվածության վրա, ինչը եւ առաջացնում է ընտանեկան բռնություն։ Այս իմաստով կարծում եմ շատ կարեւոր է, որ պետությունը սկսի քայլեր ձեռնարկել վաղ հասակից կրթելու հասարակությանը, որպես կանխարգելիչ միջոցառում բռնության հետ ընդհանրապես բռնության դեմ պայքարի գործում նաեւ հետագայում ընտանեկան բռնության եւ մինչ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացումը ինչու հույս ունեմ, որ պետությունը այդ համարձակությունը կգտնի իր մեջ եւ կվավերացնի կոնվենցիան, մինչ այդ վավերացում կարծում եմ պետությունը պետք է հստակ իրազեկման աշխատանքներ իրականացնի եւ ցույց տա հասարակությանը, թե ինչ է ասում կոնվենցիան, իրականում ինչի մասին է կոնվենցիան եւ ինչի մասին չէ կոնվենցիան։ Ինչից հետո հասարակության մեջ կարծում եմ
մի շարք հարցեր ուղղակի կվերանան։ Կանանց ստորադասվածությունից զերծ հենց կոնվենցիայի դրույթներից մեկը հստակ պետության համար պարտականություն է սահմանում, որպեսզի կարծրատիպերից զերծ գենդերային դերերի վերաբերյալ ուսումնական նյութերով կրթեն մեր հասարակությանը։ Կարծրատիպերից զերծ գենդերային դեր եզրույթը եւս մեկնաբանված չէ կոնվենցիայով եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ այո կանանց ստորադասվածության դրույթն առանձին է ձևակերպված, ենթադրվում է, որ դա որևէ կապ չունի կանանց ստորադասվածության հասկացության հետ։ Բոլոր դեպքերում մենք խոսում ենք այն մտավախությունների մասին, որոնք սևը սպիտակի վրա գրված են այս փաստաթղթում։ Մենք վկայակոչումներ անելիս ընթերցում ենք հենց ուղիղ կոնվենցիայի տեքստից, բացատրական զեկույցի տեքստից, որևէ մեկը կամայական մեկնաբանություններ չի անում, տարածական մեկնաբանություններ չի անում։ Սա ընդհանրապես ոչ թե պարզապես ընդդիմանալն է, որպեսզի այս փաստաթուղթը, այս առաջադեմ փաստաթուղթը, ինչպես որ ներկայացնում են համապատասխան գերատեսչությունները, այլ մեր մտավախությունները իրական են եւ մենք դրանց մասին բարձրաձայնում ենք։ Թե մեր պետությունը ինչպիսի որոշում կկայացնի, այդ արդեն պետության որոշումն է։ Շնորհակալ եմ քննարկմանը մասնակցելու համար եւ քաղաքակիրթ բանավեճի համար։ Մենք ընդհանրապես շատ փոքր մասին անդրադարձանք, կարծում եմ առաջիկայում էլի ինչպես ենթադրում եմ թեման կտականա եւ այս թեմայով մենք նորից քննարկումներ կունենանք։ Ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի իրավաբան Ստելլա Չանդիրյան եւ փաստաբան Արմինե Ֆանյան, շնորհակալություն։ Հետևեք մեզ Armdaily.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, կհանդիպենք։ Ուղիղ միացումներ։ Անաչառ տեղեկատվություն։ Հետաքրքիր հարցազրույցներ։ Խնդիրներ եւ պարզաբանումներ։ Բացառիկ շարքեր։ Armdaily.am Մեզ հետ մեկ քայլ առաջ։